Գործակալ լինել չլինելու հետ։ Եվ խնդրում եմ ձեր շուրջը նայել եւ ազգանունների մեջ կարող է հանգարց կասկածելի ազգանուններ հայտնաբերեք։ Բայց նաեւ խորհուրդ չեմ տա, որովհետեւ այդ գործելավոճը շատ սխալ գործ է։ Ներողություն։ Սխալ գործելավոճը։ Հայտարում եմ նախազգուշացում, ինչ էր ձեր անունը։ Հրիպսի մեջ Ստամբուլյանին։ Հա, Ստիկին Ստամբուլյան, հա։ Ու ինձ թվում է դուք լավ չեք հասկանում։ Ձեզ սխալ է թվում, ու ձեր ամբողջ խմբակցությանը ես արդեն կոչ եմ անում, հանգստացեք մի հատ։ Կանեմ այն ինչ որ կուզեմ։ Տիրություն արեք։ Շահունակեք, պարոն Աշա, կարամ։ Նստեք տեղները։ Նստեք տեղներդ, պարոն Արշակյան, համեցեք։ Պարոն Արշակյան, եկեք շարունակ, նստեք տեղներդ, պարոն շարունակ, պարոն Արշակյան, շարունակեք։ Հարգելի գործընկերներ, եկեք շարունակենք։ Պարոն Մինասյան, զբաղեցրեք ձեր տեղը։ Պարոն Հովանեսյան, պարոն Մինասյան,